Քանդված ու անանցանելի փողոցներ, աղբահանության, լուսավորության, բարեկարգման խնդիրներ եւ բարկացած ու հուսալքված ժողովուրդ։ Հազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանի աշխատանքային շրջայցերը հիմնականում անցնում են հենց այս պայմաններում եւ այս թեմաների շուրջ։ Որքան էլ պատգամավորը փորձում է բնակիչներին ուղղորդել օրենսդրական գործունեության առնչվող թեմաների քննարկման, նրանք շարունակում են խոսել տեղական ինքնակառավարման մարմիններին առնչվող խնդիրներից։ Ընտրություններից հետո ինչքան որ ազատ ժամանակ եղել է ժողովուրդ ջան, ես փորձել եմ գնալ մեր ընտրատարածքով թաղամասերով հանդիպումներ անել, բայց դա չի նշանակում որ կապը մենակ այդ ձևով պահպանվել, որովհետև գիտեք գրասենյակը գործում է, ձեր մոտից էլ մարդիկ եղել են իմ մոտ, այսինքն անընդհատ կապը եղել է, մարդիկ գնում գալիս են, իրանց դիմումները, բողոքները, առաջարկությունները բերում են եւ ներկայացնում են գրասենյակ եւ այն հարցերը, որ ես խորհրդանում եմ ներկայացնում եմ, բարձրացնում եմ, դա դրա արդյունք, այսինքն հետադարձ կապը պահպանելու արդյունքն է, որ ես անդադ գիտեմ, թե ինչ խնդիրներ կա Վանաձորում, այդ խնդիրները փուլ առ փուլ ամեն հարմար առիթով, ամեն պահի ներկայացվում։ Ուզում եմ, որ իմանաք, այդ մաչելիությունը ապահոված է, այսինքն ձեր կողմից ընտրած պատգամավորը ձեր համար մաչելի է ու անդադ կապը կա, ինչ խնդիր կա, ինչով կարան ծառայենք, ինչ կարան անենք, ինչ հարց կարող ենք բարձրացնել, կարող բաներ կա, ես չգիտեմ, կարող բաներ կա, դուք չգիտեք, ես ձեզ տեղեկացնեմ։ Վանաձորի Սասունցիների փողոցի բնակիչներն արդեն օգտվում են շուրջօրյա ջրամատակարարումից, սրկվելով սակայն ասֆալտապատ փողոցից։ Էդմոն Մարուկյանը տեղեկացրեց, որ քաղաքի տարածքում կան տասնյակ փողոցներ ու թաղամասեր, որտեղ ևս դարոշնիկ ընկերությունը դեռևս չի կազմակերպել ասֆալտապատումը կամ տեղանքը չի բերել նախնական տեսքի։ Բնակիչների նախաձեռնությամբ ճշտվել է փողոցի ասֆալտապատմանն անհրաժեշտ գումարի չափը, որը որոշակի կրճատումներից հետո կազմել է շուրջ 30 միլիոն դրամ։ Էդմոն Մարուկյանն առաջարկեց բոլոր փաստաթղթերի պատճենները փոխանցել իրեն, հարցը կառավարության առջև բարձրացնելու նպատակով։ Գուցե հնարավոր լինի բյուջեի հաստատման ժամանակ պետական որևէ ծրագրում ընդգրկել այս խնդիրը ևս։ Բնակիչները մտահոգված էին նաև աղբահանության խնդրով։ Փողոցի վերջնամասում տեղադրված մեկ աղբարկղը նրանց հավաստմամբ դատարկվում է 2 ամիս պարբերականությամբ։ Այդ աղբը տանում էին 2 ամիսը 1։ Այստեղ էս մեր սաղ թաղը շները քաշային տալի, խոզանոց էր դառնում։ Ոչ աղբահանություն են անում, ոչ էլ զրոյացրել են, դիմելու բան էլ չկա։ Եղել են քաղաքապետի մոտ, խնդրել հարցի խելամիտ լուծում, առաջարկվել է մարել վերջին 1 տարվա աղբի սպասարկման վարձավճարը, զրոյացնել մնացած պարտքը, տեղադրել 3 աղբարկղ և իրականացնել կանոնավոր աղբահանություն։ Այնուհետև տեղեկացել են, որ մնացած պարտքը ոչ թե զրոյացվել է, ինչը ենթադրում է պարտքի ամբողջական ներում, այլ սառեցվել։ Պատգամավորը նշեց, որ ինքը նույնաբով անդակ առաջարկություն է արել համայնքապետարանին, սակայն ապարդյուն, իսկ բնակիչներին խորհուրդ տվեց այս պահին մտածել միայն խնդիրը կարգավորելու մասին, մաքուր պահել ու թաղամասի շրջակայքը, իսկ վարչական գործ հարուցելու պարագայում ինքը կմիջնորդի։ Ներկաներին մտահոգում էր նաև սահմանի վրա ծավալվող մարտական գործողությունների ընթացքն ու ճակատագիրը։ Միշտ էլ եղել են այս կրակոցները, ուղղակի ես վերջերս ավելի լարված իրավիճակը ու պաշտպանության նախարարը կառավարությունը զեկուցեց, որ այսինքն այն ծավալի գործողությունները, որ հակառակորդը ձեռք է առնում հիմա, ես վերջին շրջանը չէ եւ այդ լարվածությունը արդեն տեսնում եմ։ Պատերազմ որպես այդպիսին մեծ էսկալացիա ես չեմ պատկերացնում։ Հրայր Հակոբյան, Կամոծատուրյան, Լոռլի հեռուստաընկերություն։